I saw this few days ago. Kapani picnic manga kan picnic ay thadrona. I saw for a minute picnic awar mere cinema phokhik mere. Zer tabrochi asha gebne. Borok tay mere phokhik picnic awar mere. I saw me kuzme tez ne gas me. Astmaza shinchins padmuchun mere. Hisusi tsanitian masi. Uzume kas ne gasu of tuz tal. Որ իմանա թե ինչի համար են զարտարում տոնածառը, ինչ է խորհրդանշում աստղը տոնածառի վրա, ինչու են տոնածառի վրա խաղալիքներ կախում, այս ամենը ուզում ենք ձեզ ներկայացնել տիկնիկների միջոցով։ Մենք շուտ էինք ուզում անենք այս ներկայացումը, բայց քանի որ դպրոցական արձակուրդները և տիկնիկավարները և երեխաները արձակուրդում էին, չհասցրեցինք անենք, այժմ կարողանում ենք հիմա մենք ձեզ ներկայացնել։ Մեր այս ամբողջ գործունեության հովանավորն է Գարուս Գուլբեկյան հիմնադրամը։ Մեզ շատ ակտիվ աջակցում է 6-րդ դպրոցը, հենց էլ դպրոցի տնօրինությունը, որից հայտնում ենք մեր խորին շնորհակալություն։ Հիմա դուք կդիտեք աստվածաշնչյան թեմաներով Սուրբ Ծնունդ տիկնիկային ներկայացումը։ Լուր մնացեք, որ կարողանաք լսեք, որ կարողանաք նայեք։ Եթե սկսեք իրարից խոսել, բան չեք հասցնի նայեք ներկայացումը։ Լռություն, բոլոր երեխաների խնդրում, լռություն, սկսեցի։ Love, I'll be
Վիկտորիա Նիկողոսյանի։ Միջայտոց այսօր Վիկայի ծննդյան օրն է։ Հրաշալի օրը, գիրք նվիրելու այս գեղեցիկ օրը, շնորհակալություն հայտնել մեր դպրոցի լավագույն բարեկամ ընկեր Գրիշայի և իր կոլեկտիվին, մեր դպրոցի միշտ հաճելի անակնկալներ մատուցելու համար։ Ինձ որին համոզմամ, դուք բոլորդ ամենից շատ այս տարիքում սիրում եք պիկնիկային ներկայացումներ։ Շնորհակալություն ձեզ, առողջություն, բեղնավոր աշխատանք։ Շնորհավորում եմ ձեր կոլեկտիվի, ձեզ բեղնավոր աշխատանք և առողջություն և մեր փոքրիկ դերասանիկներին այսպիսի հաճելի, հրաշալի ներկայացում ցուցադրելու համար։ Առանձնահատուկ շնորհավորում ենք մենք ձեր սիրելի Վիկտորիա, ձեր ծննդյան օրվա կապակցությամբ։ Միշտ կհիշեք, որ Հովհաննես Թումանյանի հետ եք ծնվել, նույն օրն եք ծնվել և դա ձեզ պիտի պարտավորեցնի միշտ խելացի լինել, միշտ ուսումնասերի լինել։ Հավատացեք, հրաշալ միայն կարող եք գործել ամենամեծ Աստված։ Շնորհակալություն ձեզ ամեն ինչի համար։ Տեսնում հիմա երեխաներ, հիմա հասկացաք ինչի համար են զարդարում կոնացար։ Այո։ Ինչի համար։ Մենք որ ում ծնունդը որ լինում է, մենք եկանել ենք նվիրենք։ Իմ ասել ենք, որ Հիսուսը, Հիսուսն օրը այսօրն է և այդ միշտ տարբեր բան։ Ապրես, ուրիշ ավելացումներ ասա։ Մենք այսօր